Ես շատ եմ ափսոսում, որ ամենահամով մասերը կապը ընդհատվել էր փաստորեն, եւ ես չգիտեի, չէի էլ կասկածում դրա մասին։ Ես ամեն դեպքում փորձեցի այն նյուս եթերը պահել, շատ մեծ հույս ունեմ, որ պահել է, եւ նորից միանամ ես իմ սիրելի հյուրերին հենց հիմա։ Ես զգացի, որ կանգնել էր ու փաստորեն կապի խնդիր էր առաջացել։ Բայց լսում էիք, ինչ լավ է։ Մեզ կարևորը լսում էին, վերջ։ Ես հուսով եմ, որ նաև կպահի այդ եթերը, որովհետև շատ ափսոս կլիներ։ Շատ ափսոս կլիներ։ Գիտեք, ամեն օր այս ժամին կապը խաթարվում են, որում հեռախոսային կապով էի ես, հիմա անցա արդեն Wi-Fi-ի, որպեսզի տեսնեմ, էլի երկուսն էլ փորձում եմ։ Ես կարծում եմ պարզապես այս ժամին շատ մարդիկ են օգտվում, համացանցում են, դա է պատճառը։ Իդեպ, ինչպես հասկանում եմ, աշխարհում է այս խնդիրը, որովհետև բոլորն են եւ նույն ժամերին սովորաբար լինում, նույն ժամային գոտիներ տարբերությամբ անշուշտ, եւ ամեն երկիր ունենում է այս կապային խնդիրները։ So, այո, որտեղ ես տեսնում քո ապագան։ Ոյ, հիմա երևի դա այս շրջանի ամենադժվար հարցն է։ Անկեղծ որ ասեմ, դեռ չեմ կարող ասել որտեղ կոնկրետ, բայց ես վստահ եմ, ուր էլ որ լինեմ, կապ չունի, այստեղ կլինեմ, թե մեկ այլ երկրում կլինեմ, ես վստահ եմ, որ միշտ հետ եմ գալու այստեղ, միշտ այստեղ ես կապված ինչ-որ բաներ եմ ունենալու, նախ որովհետև մեր օնք են այստեղ, հետո իմ ամեն ինչն է այստեղ, ու ես երբեք չեմ կարող գնալ անվերադարձ, միշտ այդ կապը վստահ եմ, որ կլինի, կապ չունի, ես որտեղ կսովորեմ, որտեղ կաշխատեմ։ Իսկ քո կարծիքով մենք Հայաստանի Հանրապետությունում ձեր օգնությամբ նոր սերնդի կունենանք հնարավորություն զարգանալ։ Զանգ եկավ։ Հա, ունենք հնարավորություն զարգացնելու նոր ուժով պարարվեստը։ Ես մեծ հույսեր ունեմ։ Իդեպ իմ ընկերներից շատ ինստիտուտից նոր սերնդից դուրս կգան, լսում ա։ Նոր սերնդից ու մեր սերնդից լավ այսպես ասած կադրեր կունենանք, ու ես վստահ եմ, ու մեծ շատ շատ մեծ ցանկություն ունեմ կստացվի։ Չգիտեմ, ինչ որ մեկը հատուկ կարևոր բանն են քեզ ասելու։ Ինչ որ մեկը հատուկ չէ, ինձ այս ժամին երբեք ոչ ոք չի զանգահարում, ու ուղղակի որոշել են երևի հատուկ այս ժամին զանգարել, որպեսզի փչացնեն եթերը, նորմալ է։ Ես արդեն ամեն ինչին պատրաստ եմ։ Մենք էլ ենք դրա նորմալ նայում, նաս հարմարվելու։ Այս վերջին, ուրեմն, Սովկան ինչ post դրեցիր։ Որ մեկը, որ գրել էի վալ մեկը։ Այս վերջես post դրեցի, որտեղ ես մաման տատան տենց տեսել էին փոքրիկ տեղական մորային ինչ-որ բան կար մեջը փոքրիկ, ու գրել էի սպասում, բայց ինչի էինք տենց գրել, քանի որ մի քիչ առաջ Տիկին Դևանը խոսում էր, որ այն մարդիկ, որ վատ կոմենտներ են գրում եւ այլն եւ այլն, նույնիսկ լավ բան երբ որ անում ես, միշտ տակը գտնվում են մարդիկ, որոնք որ չեմ կարող բացատրել ինչի, բայց գրում են վատ բաներ։ Հա, հիմա այս վերջին անգամ այդպեսի մի հատ հետաքրքրեց կատակով բան էինք նկարել, վիդեո, իդե բավականին աշխատել էինք վիդեոյի վրա, որպեսզի մարդկանց դրամատրությունը բարձրացնենք, եւ Սովկան պիտի տեղադրեր արդեն իր էջում, եւ ես նստած մտածում եմ, ասա ինչ գրեմ, ինչ գրեմ, էլի։ Ու որոշեց գրի բան այդը։ Սպասում եմ ձեր վատ եւ ոչ adekvat մեկնաբանությունների։ Ես անկեղծ եմ ասում, ոչ մի վատ մեկնաբանություն այդ վիդեոյի տակ չկա։ Նաս ոչ մի հատ, նաս ոչ մի հատ։ Նախ ես գրել էի, որ սպասում եմ ձեր վատ մեկնաբանությունը, ոչ մեկ չեր գրել, բայց այն նախորդ վիդեոյի տակ այնքան վատ բաներ էին գրել, ես ուղղակի ասացի անհնար է սրա տակ չգրեն։ Այսի փորձենք մի հատ, ու ոչ մի հատ չկար վատ մեկնաբանություն։ Շատ տարօրինակ էր, որ դու սպասում էինք մի բանի, բայց այդ կոմենտը փաստորեն մարդկանց մի քիչ տապեցրեց, եւ ասենք երևի գրելուց առաջ
ամեն դեպքում մի քիչ մտածեցին եւ մի քիչ առաջացին, էլի առաջացի գրենք բարբան։ Ինձ կներեք, մեր գեղեցիկ պոզիտիվ զրույցը մի պահ ընդհատեմ։ Սերլյան անունով օկտատերը գրում է, երևի պետքա համեր գնայեք, դժվար է գրել լատինատար, իրանք են շատ լավ գործանում, շատ հավեսին համերգը։ Ես ուզում եմ ասել, դու կապես անջատեմ արդեն։ Ուզում եմ ցածնեմ եթերը, որ մենք համեր գնանք։ Այս մայրից այդ մարդն լավ է զանգում ասես։ Հնարավոր է։ Ուզում եմ ասել, ամեն ոք ունի իր ընտրությունը։ Դուք կարող եք նայել համերգը, վայելել, որը բավականին երկար է տևելու։ Ես ունեմ իմ ամենօրյա շատ կարևոր ժամը 11-ի եթերը։ Այնպես որ եւ ունեմ հենց հիմա ինձ համար շատ թանկ մարդկանց հետ շփվելու հնարավորություն։ Խնդրում եմ, դուք ընտրեք այն, ինչ դուք եք ուզում, մեր փոխարեն ընտրություն մի արեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ուշադրության համար, ելեք համերգը։ Ես իսկապես շատ նորմալ եմ տանում, որ ինչ-որ մեկ այլ կարծիք ունի, այսքան այն հարցի վերաբերյալ, բայց մենք ձեզ չենք պարտադրում, չէ՞, մեր կարծիքը։ Ես օրինակ սիրում եմ բորշ, չեմ պարտադրում իմ կարծիքը։ Նրանց ովքեր չեն սիրում բորշ, ինչևիցե։ Ավիա ռեժիմ եմ դրել արդեն, ավիա ռեժիմ։ Սոֆին ասում է, ես երկեցի եւ միացա ձեզ, որքան չի կարելի չմիանալ, որովհետեւ երկու շքեղ սոֆիներն են եւ մեր սիրելի Զարան, շքեղ Զարան։ Վերադառնանք մեր մենք նայել ենք քո ելույթը։ Իսկ ինչ ես սիրում ուտել։ Այ ես այդ ասում եմ ձեզ հարց։ Ասում եմ, որ սարքեմ քեզ հրավիրեմ։ Ես հասա իմ ուրախին։ Մի հատ ասա, տեսնեմ։ Ես սիրում եմ շատ հին հայկական ավանդական ուտեստները, եթե հայկական խոհանոցից ենք խոսում։ Շատ եմ սիրում։ Միևնույն է, կապ չունի ինչ։ Տատան ամեն ինչ կարողանում է։ Հա, մի բան ասեմ։ Այդ որ ասում եմ միևնույն է ամեն ինչ, մեզ մոտ տանը սենց ավանդույթ կա, ինչ որ բան ենք եթե նոր սարքում ու հանկարծ ինքը տենց իրականում չի ստացվում, սենց վաու կամ ինչ որ ուրիշ բան է ստացվում, այդ ունի իր անունը, կոչվում է չակատուղ։ Նենց որ կապ չունի դու ինչ ես ուզում, մենք մեկա չակատուղ ենք սարքելու, դու արխային ասա։ Այսինքն չակատուղ է այն է, ինչ որ ունի կոնկրետ անուն։ Այն ինչ որ չի ստացվում։ Նազու ջան, ես դեզ բան չեմ ասի։ Ես պատրաստ եմ իմպրովիզներ անում այդ սարքելու մեջ, միշտ իրանից ինչ-ի՞ բաներ, ա բաղադրատոմսեր, ա օպել գրում, ու չէ՞ ասես բաներ ավելացնում, բայց իրականում միշտ համով է լինում, ուղղակի անուն քանի որ չի ունենում, ես օրինել եմ։ Որ ասում են դա ինչա, ասում ա չակատուղ։ Նենց որ ինչ էլ չստացվի չակատուղ։ Լավ, արի ես իմ ճաշակով մի հատ համով բան սարքեմ։ Բայց ասած որ տոլմա։ Չասես տոլմա։ Բայց ես նա, ես շատ սիրում եմ իմ քույրիկի Էդիտայի պատրաստած բորշը, հայկական ավանդական բորշը։ Ես շատ եմ սիրում հարիսա, շատ։ Ահա։ Ես շատ եմ սիրում տոլմա, որտեղ մամայիս պես տոլմա սարքող չկա։ Ու ես ամեն մեկի տոլմայի մեջ փնտրում եմ մամայիս ձերքի համը։ Դե դա է, դա այդպես է, այո։ Իբր մնում է համը։ Հա, բայց ինձ հիմա որ Սոֆա Արայևնա շշմելու գեղեցիկ աղցաններ կպատրաստի, խառը իմպրովիզային։ Չէ, մի խոսքով թող այդ մեր վրա, Նազենի ջան։ Մենք մի ժամանակ ունեինք շատ լավ ավանդույթ, մեր տանը խաշ էինք ուտում, հավաքվում էինք երկիչներով, ընկերներով հավաքվում էինք, եւ այդպիսի լավ ավանդույթ էր այն ժամանակ, պարզապես դեռ բոլորը չէին տենց երեխաներ, հոգսերը շատ չէին, տենց ունենում էինք հնարավորություն մի քիչ ավելի հաճախ հանդիպելու, եւ վերջերս երեթե սրանից մի քանի օր առաջ, չեմ հիշում ինչ առիթով, հա, տեսահոլովակը ձայնագրությունը երբիտի անենք, այդ մնատանը որ տեսահոլովակ չէ, նկարվեց։ Այդ ժամանակ Էրիկի հետ էինք խոսում եւ որոշել ենք, որ մի քիչ հանդարտվի այս իրավիճակը, անպայման տանը նորից կազմակերպելու ենք տենց մի գեղեցիկ հավաքույթ։ Մեծ սիրով։ Այո, ես ինքս արդեն հրավիրեցի, էլի մեծ սիրով։ Մենք մեծ սիրով քեզ հրավիրենք, դա ուրիշ է իհարկե։ Ճիշտն ասած, ես արդեն այդտեղ եմ ուտում եմ այդ ուտելիքները, իհարկե, ես։
գաղափարային պատկերավոր մակարդակի վրա, բայց եթե լինենք անկեղծ, հայոց օջախներում ու մեր պատմության մեջ ուտելիքը առաջին հերթին մարդկանց հետ շփման միջոցն է եղել։ Եվ մենք օրինակ համի ուժը ստեղծեցինք հենց այդ պատմությունը պատմելու նպատակով։ Ես հուսով եմ, որ կկարողանանք նաև ձեզ այցելել այդ նախագծով ու նաև ավանդական կերակրատեսակներից բացի այդ իմպրովիզայիններին էլ անդրադառնալ։ Ավետը ասում է, առաջարկում է Հարիսա, որ ինքն էլ միանա։ Մենք առանց Ավետի Հարիսա չենք։ Ավետ չէ, կուտենք Հարիսա, դու գիտես։ Լա, որոշեցինք։ Կուտենք տոլմայով Հարիսա, վրայից բորշ։ Հարիսան սեզոն չի պահանջում, խաշ հոչի։ Այդ արդեն նոնսենսը։ Չէ, երեք իրազեր։ Աբլայից բոր։ Չէ, բայց ինձ ամենաշատը դուր եկա, որ դու ասացիր հայկական ավանդական բորշ։ Բորշ, իհարկե։ Իհարկե, ինչու տոլման ով ասես իրենով կանի, մենք բորշը մեզնով չենք անի։ Իսկ եթե ձեր ընտանիքի ավանդական ճաշերից խոսենք, Սոֆարայևնա, որն է ձեր նախընտրելի հիմնական ճաշը, որը պետք է լինի անկախ ամեն ինչից։ Ճաշը, չգիտեմ, ես ինչ էլ սարքում, երեխեք հավեսով ուտում են։ Օրինակ եմեք շատ համով բասարկություն, բայց ես մի հատ շատ համով արիխվի տորտ եմ սարքում։ Ես ուտում է ետասեի, որ քո հետո ամենա։ Չէ, ամենահաշատը բախլավանա հետո է արիխվի տորտը։ Բայց տնական, ուրիշ ձևի սենց, ապիրսինովի կորջկ է քո բաներով սենց։ Տիտիս բախլավայանաս։ Մեր տանը որ սարքում են, դա ես պարտադիր միշտ ենց կտրտում եմ իմ ընկերների համար, տանումա, որտեղ բոլորը ուղակի խենթանում են այդ բախլավայի համար, ես բոլորի համար ես մի կտոր կտրատում տանում եմ, ուտում եմ բոլորը։ Նազենի ջան, մի խոսքով, ես ինձ գովամ, գովեմ, ասեմ, որ ես ինչ էլ սարքում եմ, համով եմ սարքում։ Ես մի գրամ չեմ կասկածում։ Չթողեց մենք անի, չթողեց մենք այդքան բանն ասենք նրանց։ Մեկ-մեկ ասում եմ, Զար ջան, լավ, արի մի բան էլ դու այսօր սարք, այս Զարան էլ, կարողա հազարից մեկ մի բան սարքի։ Ես անկեղծ եմ, ես անկեղծ եմ, հազարից մեկ եմ լինում խոհանոցում, չնայած երբ որ լինում եմ, ոնց հասկանում եմ, բավականին համեղ եմ պատրաստում, բայց ես չեմ սիրում ինձ ամեն օր խոհանոցում տեսնել, ես սիրում եմ համով ուտել։ Ամեն օր խոհանոցում։ Ես արդի չեմ բաստողնում, եթե կա մեկը, որը կպատրաստի։ Ահա։ Ես ես ասում եմ, հենց տեսնում եմ ուզում ամանվասում Զարա ջան, դի տակայ մլադայ, կրասիվը, կո թատիկները պայ-պայի, պետք չի դու տենց աշխատում եմ չթողնեմ, որ ոչ աման լվա, ոչ բանսեց, պայքարի մեջ եմ էլ իրա հետ։ Չէ, չէ, իմ հետ պետ չի պայքարի մեջ է, որտեղ ես մի անգամից զիջում եմ դիրքը, հետ երբևիցը չեմ պայքարում դրա համար։ Չնայած որ եւ ամենասիրելի գործը, որը ասենք ինձ հաճելի է, ես մեծ հաճույքով կլվանամ սպասքը, բայց այդքանով, բայց եթե անհրաժեշտ է, հյուրեր կընդունեմ եւ ոչ մի րոպե չեմ էլ տրտընջա եւ չեմ հոգնի, բայց եթե կա առիթ չլինելու խոհանոցում, ես մեծ սիրով։ Զա, իսկ բացի խոհանոցից, քչերը թերևս գիտեմ, որ դու շատ լավ մարզվում ես եւ նաեւ զբաղվում ես յոգայով։ Ահա։ Մենք ես եւ դու քո այդ սլացիկության, քո գեղեցիկ կազմվածքի գաղտնիքն է դա, թե ամեն դեպքում սննդակարգի ես հետևում։ Չէ, սննդակարգի չեմ հետևում, չնայած կարծում եմ վատ չէր լինի։ Տեսեք, էլի ծիծաղում է հետևում նստած։ Փկլուրկը ես սիրում եմ ուտել։ Բայց երևի քիչ առաջ Տիկին Դևանը նշեց գեները, երևի ամեն դեպքում գեները իրենց դերը խաղում են, ես մի քիչ այդ առումով հանգիստ եմ, բայց այնուամենայնիվ մենք երբ առավոտյան 6 կիլոմետր արագ քայլով անում ենք, հետո ցավոք այս վերջին շրջանում յոգան չեմ տենց զբաղվում, գիտենք ինչի, բայց ամեն դեպքում տանն եմ պարապում, ինչքանով որ կարողանում եմ, հիմա էլ սովկան, որ այստեղ է, փախուստի հնարավորություն չեմ ունենում, ստիպում եմ, հաշվում է, քանի հատ պրես արեցի, 300 չէ, այսօր 400, ամեն դեպքում հասկանում եմ, որ մարդը պիտի անպայման հետևի իր առողջությանը, հատկապես արտիստը, բայց ես ուզում եմ, դու խոսեցիր յոգայի մասին, ես ուզում եմ անպայման նշել, որ ես շատ բաներ եմ փորձել անկեղծ ասած, երբ ես երիտասարդ եմ, ես շատ տարբեր սպորտաձևերով եմ զբաղվել, եւ հետո մարզվել եմ մարզասրահներում եւ այլն, բայց ես
Են հոգեվիճակը, որը գտա յոգայի դասերի ժամանակ, այսինքն մարմին եւ հոգի, ես չէի գտել ոչ մի տեղ։ Ես երբ գնում եմ յոգայի դասերին, ես հանգստանում եմ եւ ես շատ լիցքաթափվում եմ, ինձ գերագույն հաճույք են այդ դասերը պատճառում, հատկապես այն դա մարզիչի հետ, որի հետ աշխատում եմ, Տաթևի հետ, որովհետև ես գտնում եմ, որ սա միայն մարմնի առողջություն չի, սա նաև հոգու առողջություն է, եւ ասեմ, որ շատ հետաքրքիր է, բայց երբ սկսեցի զբաղվել, իհարկե դու ինձանից շատ ավելի երկար ես զբաղվում յոգայով, բայց ես երբ սկսեցի զբաղվել յոգայով, ես հասկացա, որ ինքս կարողանում եմ շատ բաներ իմ մեջ փոխել եւ բուժել, նախ եւ առաջ, բացի մարմնի առողջությունից, յոգան նաեւ քեզ առողջացնում է հոգեպես, դու կարողանում ես լինել շատ ավելի հավասարակշռված, շատ ավելի, չգիտեմ, մի քիչ ուրիշ ձև ես սկսում դատել եւ ուրիշ ձև ես սկսում վերաբերվել շատ բաներին, եւ նույնիսկ իմ մարմնին եմ ուրիշ կերպ վերաբերվում յոգայի դասերից հետո, այնպես որ ես կարծում եմ, որ մարդ պիտի երևի թե միջև կյանքի վերջ անպայման ոչ մի բանից չզատի իր նաև մարմնի առողջությունը եւ հոգու, այդ շատ կարեւոր է։ Դե եթե դինենք անկեղծ, որտեղ մարմնի գիտակցականն է, էլի էստեղ է, որտեղ հոգուն է, էլի ամեն դեպքում մեր ինտելեկտը պետք է պատրաստ լինի կառավարելու մարմնի մաշկը, ուղեղը, նյարդը, ամեն ինչը, այլապես մենք կփլվենք։ Այսինքն պարզապես չեն գիտակցում, որ յուրաքանչյուր մաս մեր մարմնի վրա կարիք ունի մեր լավ վերաբերմունքի եւ մեր հոգատարությանը։ Մեզ թվում է, որ մեր մամաներն են այդպես։ Դե լավ, ասում ես իմն ապրել եմ, էլի, այդ լավ չի, էլի, պետք է ավարտերունը իրեն լավ նայի։ Մամաները երբ, այո, երբ ծնողները առողջ են, իհարկե, երբ ծնողները առողջ են, երեխաները շատ ավելի հանգիստ են եւ երջանիկ են, և մտահոգությունները, մտավախություններն են ավելի քիչ, այնպես որ միշտ պետք է մարդիկ անպայման պետք է հոգ տանեն իրենց մասին, որտեվ դա նաև կողքինին է հաճելի, երբ կողքիդ առողջ կենսունակ մարդ է։ Ես ամեն դեպքում յոգա զբաղվողներին խորհուրդ կտամ լինել ընդրության մեջ շատ ուշադիր, որպեսզի նախ իրենց չվնասեն, գնան մասնագիտացված իսկապես սերտիֆիկատներով կարևոր լավ ճշտեղեր եւ չմտնեն յոգա ծայրահեղական ավանդների մեջ, որովհետև կա նաև այդպիսի բաներ, եւ պետք է մի քիչ այդ հարցում լինել շատ ուրախadir։ Ես գերադասում եմ Այենգար յոգան, օրինակ, Մայի յոգա ցենտրում, որովհետև դա ամենաչվնասող տարբերակն է։ Այնտեղ կան տարբեր գործիքներ, որոնք օգնում են բոլոր տարիքային խմբերին եւ բոլոր մարմնային հարցեր ունեցող մարդկանց։ Այս ուղղակի։ Ես, այո, ես միանշանակ ես այդ համաձայն եմ, եւ ես կարծում եմ, քո ասած տարբերակը ամենալավն է, իսկապես մայոգա կենտրոնում ես չգիտեմ, ամեն դեպքում ես եւ շատ շատերը իրենց գտել են եւ կարողանում են իսկապես այնտեղ լավագույնը անել իրենց հոգու եւ մարմնի համար։ Այնպես որ եւ հետո էլ միշտ այդպես է, ոչ թե պետք է սահմանափակվես այդ երկու ժամով, որ զբաղվեցիր, այլ պարզապես պետք է երևի թե ապրես այդպես, եւ մենք, ես ասում եմ իհարկե դիետաների չեմ հետեւում եւ այլն, բայց բաներ կան իհարկե, որ ես զրկանքներ, ինչ որ բաներ, որ ես գիտակցում եմ, որ դա ինձ պետք չէ, ես գիտակցում եմ, որ երեկոյան պետք չէ ծանր ուտել, ես գիտակցում եմ, որ երեկոյան ինչքան թեթև ուտես, մենք էլ ունենք, մեր արտադրությունը ունի յոգա հենց անվանումով շատ դիետիկ եւ շատ օգտակար սնունդ, որը մենք օգտագործում ենք ամբողջ ընտանիքով անկախ տարիքից, որովհետեւ այդ փքեցված հնդկաձավան է գրեչկան, որ շատ օգտակար է մարսողության համար, մաքրում է օրգանիզմը, եւ դու պարզապես կարողանում ես, քեզ թվում է, թե գիտես փքեցված է, քեզ թվում է դու լավ կերար հագեցած, պարզապես հագենում ես, բայց իրականում դա շատ լավ քանակ է քո օրգանիզմի համար, եւ մենք երեկոյան, օրինակ, սովկան մենք տարիքային մեծ տարբերություն ունենք, հա, 3 սերունդ, բայց մեր բոլոր ընտանիքի բոլոր անդամները օգտվում են այդ սնունդից, եւ մենք դա չենք անում, որովհետեւ մենք ենք արտադրում ու լավն է, մենք անում ենք դա, որտեղ իսկապես լավն է եւ օգտակար է, եւ մենք կարողանում ենք պարզապես այդպես հետեւել մեզ։ Օրինակ ես օգտագործում եմ հնդկաձավարը,
լոգտրչած վիճակում, սովորական հում, հնդկաձավարը, սովորական սար կամ ջուր, ինչ որ մնեք ձեռքի տակ, կես բաժակի մեջ հնդկաձավար, կեսը ջուր, ամբողջությամբ ուրճում է, եւ բնական մարսողական մաքրող ամենալավ միջոցը։ Այդ նույն հնդկաձավարը, որ մենք ենք արտադրում, ինքը հում է, ինքը ուղղակի տրաքացրած է, ու սա ամբողջ իր վիտամինները իր մեջ է, ու ինքը շատ հաճելի է իրան ուտել, շատ, այդ եթե ուղղակի ուտում ես, որ առողջ ապրելակերպ, բայց նույն էֆեկտն է, ինչ նա ուտես, ինչ սա, պրոստը նա ավելի հաճելի է ուտելը, դու այ օրինակ, որ գնում ենք աշխատանքի, գնում ենք գործի, միշտ մեզ հետ տանում ենք, սուվացացար, չես ընկնում ինչ-որ սենդվիչներ, բաներ առնես, հենց սենց կարող ես ուտես, ուղակի իրան, կամ մածունով, կամ ջրով, կամ կաթով, միևնույն է, ինքը շատ համեղ է, ու շատ ավելի հաճելի ուտ։ Նազնի ջան, ես քեզ կուղարկեմ դրանից։ Շնորհակալ եմ շատ, դուք խոսում էիք, որ համեղ է, իսկ ես հասկացա, որ համեղը դուք եք, դու ձեր բանիկով, ձեր համու հոտով, ձեր զարան բերես, նայ, ձեզ չեմ արարել, նայ, ճիշտ ենք ֆիրմա բաների մեջ, ճիշտ ու զա, նայ, դու երբ որ, ահա, դու երբ որ գրեթան թրջում ես, այս, ես սենց, ես հասկացա, պոպկորնի նման, այո, երբ որ դու թրջում ես, դու ասում ես կես բաժակ, չէ, բայց երբ որ դու ես տարբերակով ես ուտում, դու հավատա ուտելու ես ավելի քիչ, ես բաժակից նույնիսկ քիչ, բայց քեզ թվալու է, թե դու կերել ես մի ամբողջ մեծ աման, եւ դրանով ինքը շատ օգտակար է, որովհետեւ ուտում ես քիչ, ես անպայման, անպայման խորհուրդ եմ տալիս, որովհետեւ սա իսկապես շատ համեղ է, եւ մենք ունենք բացի դասականից նաեւ շոկոլադե եւ կարամելապատ։ Կարող ես միքս անել, միք թալ նրանից, մի երկու երեք թալ ցից բրովուակի լցնես, Նազնի ջան, տես խոստանում եմ, էլ կուղարկեմ քեզ, սիրուն Նազնի, Նազարիսայից հետո, Նազարիսայից հետո երեկոյանը սակ ուտես քնելուց առաջ, որ հանգիստ ստամոքսով քնես։ Ես ուզում եմ ասել, որ ամեն անգամ ջուր եմ խմում իմ եթերների ընթացքում, եւ առհասարակ ես շատ եմ ջուր խմում, ու ինձ նախորդ օրը հարցնում էին, Նազեն ջան ասում է, լիմոնաջուր եք խմում, թե պարզապես ջուր, ես իսկապես ու պարզապես ջուր եմ խմում, ես չեմ խմում։ Իսկ սպիտակ գինի ես խմում, ճիշտ ասած։ Չէ, ուղղակի բաժակը գինու է, ճիշտ ես, չէ, ոտիկով բաժակ է, բայց ջուր է այսօր, օրեր կան, որ գինի է լինում, եւ ծննդյան տոնի կապակցությամբ եմ եթերս վարում, ստիպած սկսում եմ գինով, այդպես։ Կասեք անունը ձեր յոգա։ Ես ինչի հիշեցի, որտեղ մենք խոսեցինք յոգայից եւ դրա համար հիշեցի։ Յոգա գրեչկա։ Յոգա գրեչկա։ Շատ գեղեցիկ ուտիկով։ Հա։ Ինչ ինչը դուր եկա, որ ես ասեմ, իհարկե անուններ չեմ տալիս, բայց սովորաբար կուկուռուզը, որը սովորություն ունենք ուտելու, շատ է իր մեջ պարունակում ԳՄՕ, տարբեր տարբեր ոչ այդքան լավ բաներ։ Իսկ եթե սա բնական ճանապարհով է, ուրեմն շատ ավելի լավ, շատ ավելի լավ։ Քո իմացած գրեչկան է, պարզապես ճնշման տակ փքեցված, որը ոչ մի տեսակի, ոչ տերմո, ոչ մի տեսակի մշակման չի դարձվում։ Օրինակ ինքը պոպկորն է մաքուր։ Մեր պոպկորնը, որ մենք արտադրում ենք, բայց ամեն դեպքում սա դիետիկա։ Նա հաճելի է, սա դիետիկ։ Սա դիետիկն է։ Ուտել հաճույք ստանալ կարող ես, եթե ուզում ես նիհարել, դա քեզ պետք չէ իհարկե, բայց այն կանայք, ովքեր ուզում են նիհարել, եթե մի քիչ վեցից հետո թե կուզ միայն ուտեն, արդեն բավականին մեծ տարբերություն կզգա։ Շնորհակալություն, Միրան Խաչատրյանը գրում է, երբ ենք լսելու ջազային կատարում, զար։ Ահա։ Այսօր թե ընդհանրապես, իսկ հիմա մի փոքր։ Հա, դավայ զար, չկա դավայ։ Ինչ երկեմ։ Давай, давай, солнышко. Summertime and a living is easy. Fish are jumping and the cotton is high. Oh, your daddy's rich
And your mom is good looking. So hush, little baby, don't you cry. Bravo! Հետաքրքիր է, չէ՞, summertime-ը ջազային գաման է, որ պարտադիր բոլորը երգում են եւ իմանում։ Այո, կան ստանդարտներ, որոնք որ անփոխարինելի են, եւ summertime-ը շատ հետաքրքիր, որովհետեւ չգիտեմ, երևի հարյուրավոր տարբերակներ կան, թե ոնց է երգվել այս ստեղծագործությունը։ Ինձ Ջեյմս Ջոփլինին է շատ դուր գալիս, երբ նա սկսում է իր ուսերին։ Ես մի этаպում ունեի բոլոր հնարավոր գոյությունների տարբերակները, CD-ները, հենց ջազային ստանդարտներով, եւ բայց Ջեյմս Ջոփլինինը մի տեսակ մանավանդ սկզբի դա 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 այդ նախա նվագը, հետո այդ իր ռոկային խելագար, ես միշտ Ջեյմս Ջոփլինին նմանեցրել եմ մի քիչ Էլվինա Մակարյանին։ Տեսակով ինձ համար նմանություն են ունեցել։ Իմ օրինակ համերգներին ջազային ես իհարկե այսպես չեմ երգում summer time-ը, մի քիչ այլ մեկնաբանությամբ եմ երգում, եւ այն ծրագիրը, որ ես ուզում եմ կյանքի կոչել, հիմնականում շեշտը դրված է լինելու նոր ստեղծագործությունների վրա ջազային, որոնք գրվելու են հատուկ ինձ համար, գրվում են եւ կան արդեն երգեր, որոնք որ մոռացվել են, բայց ջազային անպայման կյանքի են կոչվելու, եւ այս վերջին համերգի ժամանակ ես մի շատ սիրուն բալադ երգեցի Ստեփան Շաքարյանի ստեղծագործություններից, եւ հավատացեք, այնքան սիրուն երգեր կան, որ կյանքի կոչելուն պես նրանք իսկապես շատ կսիրվեն։ Ես շատ Ստեփան Շաքարյան մեծություն, մենք անճարի վերաժշտությունը շատ սիրուն գիտենք։ Չիկի ես դասական եմ, այո, շատ ճանաչել եմ մարդուն, իրենց կողքը նստած պապիկին։ Ահա։ Նու արդեն իհարկե ես շատ ցավում եմ, որովհետև ես շատ եի ուզում, որ մենք իրար հետ տենց ունենանք այդ առիթը ելույթ ունենալու, հանդիպել ենք, բայց ցավոք արդեն այդ երկը ստեղծագործությունը նվիրեց իրեն հիշատակին, բայց ես դես այնքան զարմացել էի, որ համերգից հետո իմ տղան ասեց, մամ, ինչ սիրուն էր այդ երգը հնչում, եւ ես զարմացել եմ, որտեվ ինչ թվում էր, ինձ թվում էր, որ իրենց սերնդի համար այդ երգերը այդքան էլ հետաքրքիր չեն, բայց օրինակ երբ որ ես հետեւում եմ Սովկայի playlist-ին, այսինքն այն երաժշտանը, որ ինքը լսում է, ես մեկ-մեկ զարմանում եմ, որտեվ օրինակ երբ որ ես իր տարիքում լսում եմ երաժշտություն, ես մի տեսակ այն ժամանակ շատ սիրում եի ջազային երաժշտություն եւ գերադասում եի հիմնականում լսել միայն դա։ Ոնակ Սովկան այդպես չի անում, ինքը լսում է ամեն ինչ, ռեփ, Beatles, ջազ, դասական եւ ռավիր։ Այսինքն, հա, պատկերացնում ես, եթե ես հիմա ինչ-որ բաներ կարող ասեմ, հա, ես ինչա, ինքը կասի, այդ ինչա։ Ճիշտ ասած, բայց այդ երաժշտությունը անկեղծ եմ ասում, ես բան ռեստորաններում եմ լսել, ու որ չգիտեի, մնացածը գիտեն, ես ինձ նեղվում էի, որ ուրիշները չգիտեն, ես դրա հատուկ գալիս էի տուն, որոնում էի այդ երաժշտությունը, գտնում էի, լսում էի, որ իմ մեջ տպավորվի, որ գնա միջովտեղ ես էլ իմանամ, ու այդպես ստացվեց, որ լսում եմ։ Ինչքան լավն ու անկեղծ է Սոփան, ինձ ենքան է դուր գալիս, որ նա չի փորձում, ինձ ճիշտ հասկացեք, որ նա չի փորձում պահել ձեր դրած չափորոշիչները, որովհետև անկեղծ է։ Եվ իրականությունն այն է, որ այո, հասարակության մեջ նման ընկերների միջավայրում լինելու համար դու իրականում պետք է ունենաս ինչ-որ շփման եզրեր։ Եթե դա այդ երաժշտությունը նաև դա, իհարկե։ Ես ընդհանրապես չեմ նեղվում, եւ այդ ինձ չի նեղություն պատճառում, որովհետեւ ես առհասարակ գիտեմ իր ճաշակը եւ գիտեմ ինչ է ինքը սիրում։ Հակառակը ես շատ ուրախանում եմ, երբ հասկանում եմ, որ ինքը հետաքրքրվում է ամեն ինչով եւ ուզում է անկախ նրանից ինչքանով է մեկը սիրում մյուսից ավելի, իրան շատ հետաքրքիր է իմանալ, թե այստեղ էլ է ինչ կատարվում, իսկ այստեղ ինչ է կատարվում, այս ով է, այն ով է, սա ինչ արեց, մյուսը ինչ արեց։ Դրա համար ես հեչ չեմ նեղվում, ահա, այդ ճիշտ ասում տատան, հիմա ես քանի օր է բան անում, սովորում է դաշնամուրի վրա նվագել, ինչ որ բաներ է նվագում, սովորում,
Հա, եւ որոշել ենք, որ ամրանը ինքը մի քիչ ավելի լուրջ է զբաղվելու դրանով եւ պարապելու է սովորելու է նաեւ նվագել, որովհետեւ ես չկարողացա իրեն համոզել, որ փոքր ժամանակ նստի, սովորի, ես նույնիսկ ասում եմ, արի գոնե շաբաթվա մեջ 2-3 անգամ վոկալի դասեր անենք, ասում եմ, չէ, ես չեմ կարողանում երգել։ Երկես մի բան։ Իս կարող է ամեն դեպքում երկես մի փոքր։ Անկեղծ ասում եմ, ես շատ վատ եմ երգում։ Լուրջ վատ։ Բոլոր երկերի տակ դու երգում ես։ Բոլոր երկերը գիտի, բոլոր։ Ինչ կա, որ չգիտեմ, ես երևի տանը միակ մարդն եմ, որ բոլոր երկերից տեղյակ է, բոլոր երկերի բառերը գիտի, բայց ես ուղղակի միշտ երգում եմ իմ համար, բայց ես ասած ամաչում եմ նախ երգեմ, որտեղ վատ եմ երգում, այդ փաստից ամաչում եմ, էլի։ Ու այդպես մաման միշտ ամեն տեղ ուր գնում եք ամաչացնում է, երգի, երգի, անկեղծ վատ եմ երգում, ոչ չեմ ուզում։ Ես օրինակ իրան առաջարկել եի, գիտես, նա ասում է, «Սով, արի, քանի տանն ենք, ու ի՞նչ ես ամենաշատը սիրում, արի մի քիչ պարապենք, մի հատ վիդեո տենց անենք»։ Հիմա չեմ կարողացել դեռ համոզել, ասում եմ, չէ, դու ուզում ես ես խայտառակ լինեմ ամբողջ ռեսպուբլիկայով։ Ես ուզում եմ հասկանալ, երբ եք դուք Սոֆա Ռայվնային ներգրավվելու ձեր շատ հավես TikTok-ներում։ Բայց ներգրավել են, կարանտինը մի հատ է։ Չէ, դուք մեկ արել եք էգոիստաբար, ես սով։ Բայց իրաց Ես պատմեմ ոնց է եղել, էլ մեկ իրական։ Բազո ջան, ճիշտ ես, լրիվ ճիշտ ես։ Այդքան ասի, բա ես, դա թող պատմի, թող պատմի։ Իրական ինքը այս վերջում ասե, բա ես, որտեղ մինչև այդ երբ որ ես իրան պատմեցի, ինչ պետք անենք, ինքս ես նայց, ինքը այդ պայ շատ հավես ուներ, բայց քանի որ դա երկար process էր, ու մենք էինք պատկասում, որ այդքան երկար կտևի, իրական որ եք նկարել։ 6 ժամ։ Նազնի ջան, չէ, չէ, ես չվեցի։ Ես ասի բայ, ես ասին տոտո լավ։ Ահա։ Ասացիք դու այդքան շոր չունես։ Դուք այդքան շոր չունեք։ Իրականում ենք ես ու մաման տատայի շորերից հագնում ենք, դրա համար իրա պահարանից օգտվում ենք։ Դրա համար ոնց որ կարանք մի հատ փորձենք։ Մենք պարզապես այդ տարբերակում չուզեցինք իրեն տանջել։ Բայց տանջանք էր։ Այդ TikTok-ը ես ձեզ խնդրում եմ, ես մեր հետևորդներին խնդրում եմ, հետո մտնեն Զարայի Սոֆայի մոտ նայեն։ Դա շատ լուրջ աշխատանք է, ժողովուրդ։ Ահա, ռեժիսորական, բեմադրային, մեյքափի, դիմարդար մասնակցած։ Ու այդ ժամանակ, երբ որ մի քիչ մի քանի կոմենտ էր եղել, իբր ինչ եք անում, իբր ինչով եք զբաղված, եւ ես միցակ նես նեղվել եի, ասում եմ, տանջվել եմ։ Ես շատ տանջվել եմ, որ մարդկանց հաճույք պատճառենք, ուրախություն, ինչ որ հետաքրքրություն ու մեզ գրեն իբր ինչ, իմաստը 6 ժամ, պատկերացնում ես։ Չէ, դա դաժան է։ Շատ դաժան։ Բայց եթե լինենք, եթե լինենք անկեղծ, ես օրինակ ամեն անգամ իմ եթերին պատրաստվելիս բավականին ժամանակ եմ ծախսում։ Հետո նույն դիմահարդարումը, հագուստը եւ այլն, ճիշտ է, անում եմ արդեն շատ արագ, հետո երբեմն ինքս ինձ եմ հարց տալիս իմաստը։ Եվ հետո հասկանում եմ, որ իմաստը մեկն է։ Եթե դու ունես թեկուզ մեկ հանդիսատես, դու պարտավոր ես լինել նրա նկատմամբ արգանքով։ Այսինքն, եթե դու եթերում ես հայտնվել, բարի եղիր, եղիր հարիր։ Տեսքով, պատրաստվածությամբ, այսինքն նույնիսկ TikTok ֆորմատի մեջ դա բեմադրություն է։ Եվ այստեղ իսկապես աշխատանք է պետք։ Ես ճիշտ ասած, ես ինքս չէի սպասում, որ այդ արձագանքը կստանա։ Չէ, ես չէի սպասում, որ այդքան ծանր է TikTok նկարը, ինձ թվում էր այդ, ու երբ հետո Սովկայնասիսով ինչքան է տևում մեր TikTok-ը, ասեց 20 վայրկյան։ Ասի ոնց 20 վայրկյան։ Այսինքն մենք 6 ժամ տանջվել ենք, որ 20 վայրկյան TikTok անենք։ Ես այդ պահին մոռացել էի, որ մենք 2 օր նկարահանվում ենք, որ 3 րոպեանոց տեսահոլով ակ ունենանք։ Ես այդ ամեն ինչը մոռացել էի, որտեղ ինձ թվում էր դա այդքան էլ լուրջ գործ չի, բայց 6 ժամից հետո 20 վայրկյան ստանալուց հետո ես հասկացա, որ նույն բլոգերները, որոնք այդքան զբաղվում են, հա, այսօր համացանցում իրենց տեղը գտնելով, ինչ որ նյութեր, հետաքրքիր բաներ, դա իսկապես շատ մեծ աշխատանք է եւ իսկապես մարդիկ շատ-շատ են տանջվում եւ աշխատում, որպեսզի ունենան այդ փոքրիկ նյութերը։ Ես կարծում եմ, որ երևի TikTok-ի ֆենոմենը ստեղծագործական ջիղ ունեցող մարդկանց արտահայտվելու բացահայտում եւ արտահայտում, այո։ Ասենք երգել չիմացող մարդը ուրիշի երգի տակ իրեն երբ զգում է երգիչ, իրեն զգում է պարող, արտիստ։ Ամեն դեպքում հիմա եթե ինչ որ մի կերպ մի քիչ մեղմում է մարդկանց ձանձրույթը եւ զբաղեցնում, ինչու՞ ոչ, կարող է որ վատ բան չեն անում։ Այո, այո։
Ես իհարկե կներեք այդ հարցերում բացարձակ թեյնիկ եմ։ Ես ինեմ։ Ես ձեզպես նոր չեմ։ Չես արել ոչ մի TikTok։ Ես այն օրը մամային ասում էի, երբ որ հրավիրենք մեր տուն բոլորին, այն ինչ որ մի բան մտածեմ, ես ու բոլորովս անենք։ Որոշեցի հավես գրել։ Պայմանավորվեցինք, մանավանդ ավետը։ Հարիսայում TikTok։ Բայց դու էլ համեզում էիր Էրիկի հետ երկու։ Բայց մի րոպե, մի րոպե։ Բայց մի րոպե, Նազնին հետաքրքիր բան ասեց։ TikTok Հարիսայով։ Հա։ Մենք մտածենք այդ։ Ավանդական, չէ՞։ Ես ինչ որ մտածեմ ու մենք ապայման կանենք երբ գանք մեր տունը։ Հարիսայով TikTok անենք։ Հա։ Մենք իդեպ հենց այդպես էլ մտածեցինք ավանդական, որ ասեցիք, երբ որ մենք շալախոյի տակ արեցինք մեր TikTok-ը, մեր մտածած տարբերակը, նույնիսկ մրցույթ հայտարարեցինք։ Մենք հենց այդպես էլ մտածեցինք, որ այսօր ինչպես են այդ տրենդերը ստեղծվում, չէ՞, մարդիկ ինչ որ մի բան են անում եւ դա հայտնվում է համացանցում, եւ այ ասացիդպես լիքը մարդ փորձում է այդ կրկնօրինակել եւ իր մեջ գտնել արդյոք կարողանա ինքը դա անել։ Եվ մենք այդ պարը երբ որ պարեցինք երեքով, չզլացանք տարազներով, դիմահարդարումով, ամեն ինչով, այսինքն ոչ մի բան պակաս չկար, նպատակը հենց դա էր, որ ինչ որ մի բան ստեղծվի, որը կլինի ավանդական հայկական ավելի, եւ թե երաշտական առումով, թե պարային շարժումների առումով, թե մեր հակու կապի առումով, եւ շատ, այո, եւ սիրվեց եւ շատ լավ կոմենտներ էին եւ մեզ իհարկե շատ հաճելի էր այդ ամեն ինչը տեսնել եւ լսել։ Դուք շքեղ եք բոլոր հակուսներով, դուք շքեղ եք բոլոր իրավիճակներում, եւ ես անընդմեջ ընթերցում եմ զուգահեռ իհարկե լսելով։ Ես ոչինչ չեմ տեսնում։ Դուք հետո կընթերցեք, ես անընդհատ կարդում եմ կոմպլիմենտներ Տիկին Սոֆիին, փոքրիկ Սոֆիին, փոքրիկ Բարիս համար կներես, նկատի ունեմ երկրորդ ես Զարուհի քեզ, եւ իհարկե գիտեք դրականությունը ջերմությունը, որը ձեզնից հիմա գալիս է, այնքան անսպասելի է եւ հիացնող, որ մի օկտատեր լավ աղջիկ գրել էր, ինչ պայծառ ուրախ լուսավոր մարդիկ եք, ինչ երջանիկ են ձեր տղամարդիկ, այ ինչ հետաքրքիր է, արդյոք նրանք այդպես է կարծում։ Ես կարծում եմ, այո, ասեմ ինչու, որովհետեւ Վանյարի ուզում եմ ես Վանյայից խոսել, որովհետեւ Վանյանն է միշտ ասում, որ ես շատ երջանիկ եմ, որովհետև ունեմ այսպիսի մայր, կին եւ դուստր։ Եվ ասում եմ, ես այդ առումով մի քիչ այնտեղ Աստված ինձ ժպտացել է այդ առումով, եւ ես միշտ թող անհամեմ չթվա, բայց իր խոսքերն եմ ասում, որ ինքը երջանիկ է, որ ինքը այնտեղ գեղեցիկ, տաղանդավոր ու շատ լավ կանանց կողքին է։ Դուք ունեք հավասար բաժանում, 3 կին, 3 տղամարդ։ Ահա։ Մտածել ենք սա։ Երբ բերեք սոֆա արայվնային։ Ամեն ինչ մտածված է։ Սոֆա արայվնա։ Հա ջան։ Լինում է արդյոք աշխարհում տղամարդ, ով գոհ է։ Այո, ես կապ չունեմ այս թեմայի հետ։ Այո, իմ ամուսինն է։ Սոֆին իրեն հանեց կադրի։ Ամուսինը։ Հա, մարտիրոս է։ Спокойный, уравновешенный. Мишта у меня члява. Ха, никаких проблем. Мортаджан, инч кутес. Хангист, я себе что-нибудь найду. Никаких проблем с ним. Да, такое есть. Вообще у нас мужчины очень непривередливые. И Ваня тоже, и все вообще. Чем сгайн? Энд трамарткансичек. Մասով ճաշը բեր, այնպես բան չկա մեզ մոտ։ Միսել չեն ուտում։ Ամենակարևորը, որ իրար միս չենք ուտում։ Շատ զարմանալի է, Նազենի ջան, որտեվ մենք 2 ամիս, հա, հեսա լրանա արդեն ինչ տանն ենք, որ նույն տանը, նույն տանը, նույն տանը։ Հարց կեսուր նույն տանը, դու պատկերացրու՞մ ես այդ ինչա։ Դիմանալու Զարմանալով ձեզ, ես հասկանում եմ, որ դա օրհնություն է, բայց լսելով ուրիշներին հասկանում եմ, որ ուրիշ տարբերակ էլ կա։ Հա, չեն հավատում, գիտես, տարիներ շարունակ արդեն մենք այս հենց ապրում ենք, չի ու միշտ ասում ենք, լավ, հնարավոր բան չի, ձևեր են թափում, բան, բայց
չգիտեմ, էլի չեմ էլ ուզում երբևէ ապացուցեմ որևէ մեկին, չեմ էլ ուզում բացատրեմ, ասել, որ այդպես չի, նամ խարաշո, վսյո։ Այդպես ձեզ սիրում։ Որդեգրեք ինձ։ Ինչ։ Արի, նազ։ Ասմ է, որդեգրեք։ Ոյ, արի, նազենի ջոն, արի, արի։ Ես անպայման կգամ և իսկապես ես մեկ ուսացումը բոլորիս ևս մեկ անգամ հանգեցրեց մի կարևոր մտքի, որ մենք ով ուզում է լինենք, ինչով ուզում է զբաղվենք, ինչ մասնագիտություն ունենանք, հայտնության ինչ աստիճան ունենանք, կարևորագույն բանը, որը մենք իսկապես ու միշտ ունենք, մարդն է։ Երդվում եմ, ինձ թվում է, որ այսքան շփվող ու այսքան հարազատություն ունեցող հայությունը ամենաշատը երևի դա է հասկացել այս ընթացքում։ Նայո, ու իրական շփումը։ Դա կա, որովհետև ես կարծում եմ ամենաառաջինը, ինչ որ երբ հարցնում են, ի՞նչն ես կարոտել, ես վստահ եմ, որ բոլորը ասում են այն մասին, որ ամենաշատը կարոտել ենք մարդկային շփումը, որ նստես դեմ դիմաց մարդկանց հետ շփվես և զգաս, որ կողքից առանց այս սրա, առանց այդ դրա, այո, առանց այդ հեռախոսների, որտեղ այդ հեռախոսները շատ են սահմանափակում մեր շփումը, շատ են փչացնում ամեն ինչ, դու էմոցիա չես տեսնում, էմոցիա չես զգում, գրվելով ոչ մի ձևի չես կարողանում մարդու հետ այդ կապը և այդ պահել։ Շուտով լինելու է վիրտուալ կյանք։ Նու, շուտով, այո, կարծում եմ շատ բան է դեռ փոխվելու։ Ես ենթադրում եմ, որ կարող է նաև փոխվել հակառակությամբ։ Մենք այս օրերին այնքան վիրտուալ տիրույթում եղանք, երևի մի քիչ էլ հոգնեցինք արդեն, շատեր։ Այնպես բայց դու համաձայն ես, որ մարդու հիշողությունը շատ կարճ է և մեզ պետք կլինի ընդամենը մեկ շաբաթ տակ 10 օր և ամեն ինչ մոռացվի։ Այո, բայց մարդու մենք ընգանք, չէ, պոտի պրոստը սող, ինչ լավ դղկաց, վայ, ոնց եմ ձեզ սիրում, ես ինչ-որ անընդհատ եմ խոսում, ուզում եմ հասկանալ ձեր շտացիվը, որը հարմարեցրել եք, ինչ եղավ մահացով, մեր շտացիվը, եղավ, հա, ինչև է տել է դեղ տես։ Մարդոցը արդեն նստում էր և միջոցները ձեր հարկեր։ Հա, կեցես, որովհետև կանջատվեր, ես այդպես երեկ կարծեմ Արտուր Վեսթի հետ էի, շատ շատ սիրուն երաժշտական։ Շատ սիրուն էր, շատ հաջել էր լսելը։ Շատ շնորհակալ եմ, ես ամեն հարցում փորձում եմ նույնիսկ ես ինստամերկ օգտակար գործիքի վերածել, որպեսզի մեր իրականության մեջ ոչ շատ հայտնի, թե Արթուրը շատ հայտնի է իրենց համայնքներում, բայց մեր իրականության մեջ ոչ շատ հայտնի, բայց շատ որակով արտիստներին մի քիչ ճանաչելի դարձնենք։ Գոնե ես հեռուստատեսություն չունեմ, հեռուստաընկերություն չունեմ, բայց սա էլ առանձին մի առիթ է, էլի հեռուստատես են։ Հա, փոքր TV է ու հուսով եմ, որ օգտակար ենք լինում։ Էվան Մարկոսյանի ծուրը։ Այդքան խոսում են համացանցի մասին, բայց համաձայնիր, որ համացանցը իր նաև շատ դրական գործերն էր անում, որովհետև շատ մարդիկ, ովքեր որ չունեին այդ հնարավորությունը, հասցնելու իրենց, չգիտեմ, ցանկություն, հանդիսատեսին, այո, այս պարագայում ունենում են այդ հնարավորությունը և սա մեծ հարթակ է, շատ մեծ հնարավորություն։ Եկեք ամփոփենք այսօրվա մեր երեկոն և հասկանանք, ինչպես մարդիկ պետք է վարվեն իրենց կյանքի խնդիրների հետ, որպեսզի չհուսահատվեն, որպեսզի անգամ եթե տխրում են, դա լինի ժամանակավոր, և որպեսզի չընկրկեն իրենց նպատակներին հասնելու ճանապարհին։ Դե, եթե դու դնում ես նպատակ, դու պիտի միջև վերջ գնաս, դու երբեք կանք չի պիտի առնես, այդ դեպքում դու ամեն ինչին կյանքում կհասնես, երբևէ չի պիտի հուսահատվես, երբևէ չի պիտի չհավատաս ինքդ քեզ, ամենակարևորը, այդ դա եթե լինի, ուրեմն ամեն ինչ լավ կլինի։ Սոֆիչկա, դու ինչ ասում ես։ Ես լիովին քո հետ համաձայն եմ, լարված նայում, որ հանկարծ հեռախոսը չեմ դնի։ Պրոֆեսիոնալ ջան, դու բռնիր և խոսիր։ Այ, ես երբ այդ հարցը տվեցիր, գիտես մի անեկդոտ հիշեցի, բայց անեկդոտը չեմ ուզում պատմել, իմաստը պարզապես կասեմ, որ երբ մեզ մոտ ամեն ինչ լավ է, մեզ թվում է, որ այդպես միշտ է լինելու,
Եվ մենք երբևիցե չենք մտածում այն մասին, որ լինում են մեր կյանքում այնպիսի դրվագներ, որոնք որ պարզապես քեզ ստիպում են միանգամից մոռանալ այն ինչ որ կար այդ պահին քո կյանքում։ Դրա համար այն որ մենք միշտ ասում ենք ժամանակ չունեմ, ժամանակս չի հերիքում։ Ես եւս մեկ անգամ համոզվեցի, որ դա սուտ է, դա հորինված ֆրազա է, որ ժամանակ չունեմ, ժամանակս չի հերիքում, որովհետեւ Աստված չանի, երբ քեզ հետ լինում է մի վատ բան, դու ամեն ինչի ժամանակն էլ ես գտնում։ Այ մենք բոլորս երկու ամիս փակված նստեցինք տանը, եւ դու տարբերակ չունես մտածելու, վայ բայ այն գործը մնաց, բայ այս մեկը մնաց։ Փախչելու տեղ չունես։ Չունես փախչելու տեղ, եւ դու պիտի կարողանաս քո 4 պատի մեջ ինքդ գտնել քեզ եւ գտնել բոլոր հարցերի լուծումները։ Ես կարծում եմ, պարզապես մենք միշտ պետք է դնենք հույսը մեզ վրա եւ պարզապես պիտի գնահատենք այն ինչ որ կա մեր կողքին եւ սիրենք այն ինչ որ կա մեր կողքին եւ միշտ մարդ կարողանում է, եթե մի պահ դադարտա, միշտ կարողանում է լուծում գտնել։ Կարողա դա ամենալավ լուծումը չէր, որը դու կուզեիր ունենա, բայց դա միևնույն է լուծում է։ Մենք պարզապես պիտի ինքներս մեզ հավատանք եւ մենք ինքներս մեր վրա պիտի հույսը դնենք եւ մենք։ Ես ինձ համար, ոչ մեկ ինձ համար ոչ մի բան չի անի, դա պետք է միշտ մարդ հիշի եւ պիտի գնա պարզապես առաջ։ Զարա ջան, նոր տեսա, որ քեզ քո կուրսեցին ունեն էր բարևում, փաստորեն հաճախ գրել էր, չէի տեսել, ներողություն եմ խնդրում, կուրսեցին ունեն։ Ես ողջունում եմ, շատ ուրախ եմ։ Ես վերջերս ունեցել եմ Արիտելի հանդիպելու իմ կուրսեցիներին եւ համադասարանցիներին եւ դա շատ հաճելի պահ է, գիտեք, չգիտեմ, լավ հիշողություններ, լավ տարիներ, որոնք մեծ հետք են թողնում մարդու կյանքում եւ անմոռանալի են, կարծում եմ։ Գիտես Զարա ջան, այ խոսում էր ու ես մտածեցի, որ ամենա երիվի վատ խոսքը այդ հետո։ Հա։ Ай, чипити апрес. Потом. Потом сделаю. Потом будет. Потом батькян канснуа. Երբեք, երբեք ոչ մի բանը չպիտի թողնես հետոյի։ Ուզում ես ժպտալ, ժպտալ։ Ուզում ես մի բան անես, արա փորձի։ Այդ հետոն երևի ամենա վատ խանգարող չգիտե պետք է խուսափենք այդ հետոից։ Այո, ես տղայս եմ միշտ ասում, երբ որ ասում եմ, գո գարիցիր, ասում եմ կանեմ, ասում եմ չեմ սիրում այդ կն։ Կանեմ, կտանեմ, կբերեմ, կասեմ, այդ կանեմ, արա, եթե հիմա կարող ես, հիմա արա։ Ապրենք այսօրվա օրով, ապրենք այսօրվա պահով, դա ամենաճիշտն է։ Ճիշտ ես ասած։ Շատ։ So, դու կամփոփես։ Անփոփեմ։ Չգիտեմ, ես նոր նստած մտածում եի ու հիմա այս պահը ինքան, ասենց ես նստած եմ ու ինձ շատ հաճելի է, ես շատ երջանիկ եմ ու կարծում որ ամեն օրվա մեջ պետք է գնահատենք ուղղակի պահերը, մեր կողքի մարդկանց, այն զգացողությունները ու էմոցիաները, որ մեզ տալիս են, փոխանցում են, մենք ենք փորձում փոխանցել ու ամենակարևորը այս շփումն է, որը որ ուղղակի լցնում է մեր օրը, մեր էներգիան է հետ բերում, բարձրացնում։ Չգիտեմ, ու հիմա ես ես նստած եի ու հասկացա, որ երջանիկ եմ հիմա ու ինձ շատ հաճելի է ձեր հետ։ Իսկ ես ջան, շատ շնորհակալություն։ Ես եմ ձեզ շնորհակալ, որովհետև ես նոր նայեցի ժամին եւ հասկացա, որ մենք ժամ ու կես խոսում ենք, ավելի ճիշտ ես լսում եմ ձեզ, վայելում եմ ու մեղրի նման էսպես գալիս խոսքերը, ուրախությունը, ծիծաղները, ձեր այդ էներգիան գալիս, այսպես հոգիս լցվում, բուժում, նորոգում ու դուրս է գալի եւ հասկացա, որ ամեն դեպքում տան մեծից շատ բան է կախված։ Ինչպես որ նա դնի հիմքը, դնի դրականությամբ, դնի սիրով, որպես դուստր ընդունելով հարսին կամ որպես որդի փեսային։ Երևի այդտեղից է սկսվում, էլի այս խաղաղությունը, որովհետև ընդհանրապես ես կուզեի, որ հայկական իրականության մեջ համերաշխությունը շատ լիներ։ Մենք շատ ենք սկսել իրար կսկտել եւ դա լավ բանի երբեք չի բերում։ Ընտանիքներում, ընկերների հետ, չգիտեմ, քույրերով, եղբայրներով, ինչ որ, չգիտեմ, երևի մեզ այդքան վայել չի, մեղմ ասած։ Ոչ չեմ ասի ուրիշ ազգերին վայել է, բայց մեզ բոլորովին չի վայելում, էլի։ Բայց դե ինչևից է։ Ես շատ շնորհակալ եմ այս մաստեր կլասի, վարպետության դասի համար։ Ինձ էլ շնորհակալ, մի հատ երեկո Նազունի, մեր սիրուն Նազունի։ Նազունի ջան։ Շնորհակալ եմ։ Վերցրեցի ու ծուժիկ ներսի։ Շատ հաճելի է քո հետ շփվել, շատ։ Անչափ շնորհակալ եմ ձեզ։ Բոլորին մերսի։ Խաղը բարի գիշեր։
օրհնվեք ու այս դրական լիցքերը, որ այսօր հազարավոր մարդկանց դուք հաղորդեցիք, թող ձեզ հազարապատիկը վերադառնա, իսկ մենք արդեն կհանդիպենք մեկ այլ առիթով, անպայման, թե վիրտուալ, թե մանավանդ իրական կյանքում։ Այո, անպայման։ Շնորհակալ եմ, ձեր ժամանակ, ովքեր մեզ հետևում էին։ Շատ շնորհակալ եմ։ Բարի գիշեր։ Ես չգիտեմ դուք ստացաք այն հաճույքը, որ ես ամեն վարկյան ստանում էի, թե ոչ, բայց վստահ եմ, որ քաղեցիք այնքան դրական բաներ, այնքան լավ խորհուրդներ, այնքան կարևոր տեղեկություններ մարդկայնության, չգիտեմ, մարդու հետ բարվեցողության մասին, որ իզուր չէր հաստատ, եթե կտրվեցիք ձեր առօրյագործերից ու միացաք այստեղ։ Ես շատ շնորհակալ եմ նորից, որ ամեն երեկո հանդիպելու հնարավորություն ունեմ, որովհետև ձեր հետևորդների ներկայությունն է նաև դա երաշխավորում։ Կհանդիպենք վաղը, վաղնի ճորը։ Ոչ, վաղը կիրակի, կհանդիպենք երկու շաբթի։ Իմ հյուրը լինելու է շատ հետաքրքիր մի երիտասարդ, որը անցել է բավականին յուրօրինակ մի ուղի ու անցնում է։ Արկադի Դումիկյանն է լինելու երկու շաբթի օրը իմ հյուրը, եղեք ուշադիր, եղեք ակտիվ, իսկ մենք կհանդիպենք, դուք կընտիրեիք։ Բարի և խաղաղ գիշեր։